Այսօր փորձելու ենք բացահայտել, թե ինչով է առանձնանալու 2014 թվականը եւ ինչ սպասելիքներ կարելի է ակնկալել նրանից։ Ողջույն, եթերում Մեգաինֆոն է, մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Այսօր մեր եթերում 2014-ը կապույտ փայտեց 7 տարի է։ Թե ինչու կապույտ եւ ինչու փայտ է, կպարզենք միասին։ Ինչ կարելի է սպասել թևակողվող տարվանից եւ ինչ է այն մեզ թելադրելու։ Եվ իհարկե հետաքրքիր ինֆորմացիա նրանց համար, ովքեր հավատում եւ ուշ-ուշով հետեւում են աստղագուշակին։ Արդեն սովորական երևույթ է, որ տարեվերջին բոլորը հետաքրքրվում են, թե որ կենթանակերպի տարին է մոտենում, թե որոնք են նրա գույները, ինչ է խորհրդանշում տվյալ կենթանակերպը։ Իսկ ստացված պատասխանների հիման վրա էլ պլանավորում են գալիք տարին։ Եթե չիմանայիք, թե կոնկրետ ինչ է խորհրդանշում փայտե կապույտին, տեսնես ինչ եզրակացություններ կանեիք, հավանաբար սպասվում է աշխատասիրության եւ արագաշարժության տարի։ Իսկ այժմ ստուգենք այս բոլորը հավաստի տվյալներով։ Սև ջրային օդին է գալիս փոխարինելու կապույտ փայտե ձին։ Այս տարին շատերին կբերի հաջողություն, մեծ փոփոխություններ եւ կյանքի նոր էտապի սկիզբ դառնա։ Եթե վերհիշենք 2012 եւ 2013 թվականները, որոնք վիշապի եւ օդի տարիներ էին, ապա կհասկանանք, որ նրանք ինչ որ կերպ իրար նման էին, կամ մեկը մյուսի շարունակություններ։ Իսկ հա ձին բոլորովին տարբերվում է նախորդներից եւ ոչնչով նրանց նման չէ։ Չինական ավանդությունում ձին խորհրդանշում է երախտապարտություն, փառք, լավ ճաշակ եւ համարձակություն։ Հետևաբար շատերը կհասնեն իրենց նպատակներին եւ վաղեմի երազանքներն ու ցանկությունները կկարողանան իրականացնել, բայց որպես լիովին կարողanak օգտվել տրված հնարավորություններից, պետք է շատ պայքարել։ Այդ իսկ պատճառով տարին լինելու է հաջողակ, աշխատասեր էներգիայով լի, գործունյա եւ սկսած գործը վերջին հասցնող մարդկանց համար։ Ձյու յուրաքանչյուր վերադարձը դա ինքնաթիպ զարթուցիչ է ալիքների հոսքին զուգահեռ լողացողների համար, ովքեր անում են այն, ինչ պետք է անեն եւ չեն մտածում իրենց քայլերի նպատակահարմարության մասին։ Ձին կոչ է անում արթնանալ եւ նայել շուրջ բոլորը։ Նա ասում է, որ յուրաքանչյուրը կարող է շատ բան փոխել իր կյանքում։ Ձյու տարուն ծնվածներն ունեն հրաշալի հումորի զգացում, նրանք մաքրասեր են, գործունյա եւ ընկերասեր։ Բայց այս ամենի հետ մեկտեղ նրանք անհամբեր եւ շատ անհանգիստ են։ Իրենք իրենցով հմայված են եւ շատ հաճախ են փոխում իրենց տրամադրության ներանգները։ Ֆինանսական եւ բոլորին հուզող տեսանկյունից ծիու տարին ավանդապես այնքան էլ հաջողակ չէ։ Այս ժամանակահատվածում շատ դժվար է լինելու տնօրինել գումարը։ Կարելի է ասել, որ փողը մատների արանքով է գնալու։ Սա մեծ մասամբ կախված է նրանից, որ ձին էմոցիոնալ դաշտի վրա հատուկ ազդեցություն ունի։ Այն բերում է անհանգստություն, ինչը եւ հրահրում է շտապ եւ չմտածված քայլերի։ Սակայն միշտ ապեք հենց այսօրվանից գումար դարձել գալիք տարվա համար։ Չէ՞ որ նախապես զգուշացրեցին, որ ձի 8 տարին հաջողություն կբերի նրանց, ովքեր աշխատասեր են եւ բանիմաց։ Ճամփորդները կարող են հանգիստ լինել, քանզի ձին բարենպաստ է տրամադրված ճամփորդությունների հանդեպ։ Իդեպ այն բոլոր ասացվածքները, որոնք կապված են տան եւ տան պատերի հետ, այս տարի կկործնեն իրենց նշանակությունը։ 2014-ին բոլոր դռները բաց կլինեն եւ հեշտ կլինի մեկնել հերու ճամփորդությունների։ Կապույտի ու տարին նաեւ շատ կրկոտ է եւ բարենպաստ ծիրային կապերի հաստատման համար։ Այն իր մեջ ներառում է դինամիկա եւ կրակոտ գիրք։ Այս տարի արդի է կրել կանաչ եւ կապույտ, կամ երկնագույն հագուստ եւ աքսեսուարներ։ Տարվա տարեկն է ծառը։ Հետևաբար բերյություն, կանաչ ճանապարհ, շուտ բռնկում եւ գործարարություն։ Ձյու տարին կմեկնարկի 2014 թվականի հունվարի 31-ին եւ կշարունակվի մինչեւ 2015-ի փետրվարի 18-ը։ Մի քանի խորհուրդ, թե ինչպես է պետք դիմավորել գալիք ձյու տարին։ Այս տարի պետք է պարտադիր ժամանակ հատկացնել մաքրությանը եւ հատկապես սանտեխնիկայի մաքրմանը։ Ասում են, որ ծորացող ծորակից ջուրն իր հետ տանում է նաև տան հաջողությունը։ Ձին իր էությամբ կյանքով լի և լավատես է, սիրում է ազատ տարածություն, մարդաշատ հավաքներ և ժամանցի տարբեր տեսակներ։ Այնպես որ եթե տոնական օրերին հաճախեք ցուցահանդեսներ, թատրոններ և համերգներ, գալիք տարվան շատ կհաճոյանաք։ Սակայն մի մոռացեք, որ այս ամենից բացի ձին շատ հակված է օջախին և ընտանիքի պահպանմանը։ Այնպես որ կարելի է համատեղել երկուսը մի տեղում՝ դիմավորել տարին տանը, ընկերական եւ ընտանեկան միջավայրում, որտեղ շատ մարդիկ կան եւ բոլորը ուրախանում են։ Քիչ էր մնում մոռանանք այն մասին, թե ինչ կարելի է դնել տոնական սեղանին նոր տարուն հաճոյանալու համար։ Հիշեք, որ ձին սիրում է վարսակ, բայց այն տոնական սեղանը ոչ մի կերպ չի կարող զարդարել։ Կարելի է պարզապես մի փոքր ապսիով վարսակ դնել սեղանին եւ կանաչ խոտ։ Սա հաստատ կգոհացնի ձիուկին եւ նա դրականորեն կդրամադրվի ձեր հանդեպ։
Հին չինական ավանդույթը ասում է, որ տոնական սեղանը պետք է պատրաստել կեսգիշերից մի քանի ժամ առաջ։ Քանի որ խոհանոցում անհրաժեշտ է օգտվել տանակից, որով պատահաբար կարող եք կտրել ձեզ համար ճակատագրով նախատեսված երջանկությունը։ Ամանորը օրիգինալ տոն է, բացի տարատեսակ առանձնահատկություններից այն յուրահատուկ է նրանով, որ բոլորը միմյանց պարտադրի նվերներ են բաժանում։ Անկախ նրանից, թե որտեղ ես աշխատում, քանի տարեկան ես եւ ինչ նախասիրություններ ունես, ամանորին պարտադրի նվերներ կստանաս։ Իսկ ձիուտարուն ընդունված է միմյանց նվիրել հեռու կամ մոտ ճամփորդության ուղեգրեր, ծաղիկներ, իսկ եթե թանկարժեք նվերների հնարավորություն չունեք, ապա կարելի է սահմանափակվել փոքր սիմվոլիկ նվերներով, մասնավորապես կապույտ ձիու արձանիկներով։ Ձիուտարուն ծնվածների մասին եւս հետաքրքիր կլինի լսել։ Կանայք օրինակ շատ կրկոտ են եւ ապրում են հետեւելով իրենց սրտին։ Նրանք շատ զգայուն ու անհամբեր են, հավերժ գերախտանակների փնտրտուկների մեջ են։ Վարկյանական կարող են հայտնվել ուշադրության կենտրոնում, իսկ նրանց ընդհանրը մեկ հայացքը բավարար է, որպեսզի ցանկացած մարդուն հրապուրեն։ Այլ պատկերը տղամարդկանց դեպքում։ Նրանք խորը ռեալիստներ են եւ բացարձակ շահամոլ չեն։ Շուտ կարողանում են բավարարվել եղած ֆինանսով եւ չեն ձգտում ավելին։ Թեպետ աշխատասեր են, շատ բան կարող են տանել իրենց մեջքի վրա, բայց եւ այնպես ոչ մի դեպքում նրանք համբերատար չեն։ Քանի որ ձիուտարվա մասին միայն ընդհանրացված ինֆորմացիա կարելի է գտնել, մենք որոշեցինք համեմատականներ տանել նախկին ձիուտարիների միջև եւ հասկանալ, թե ինչ իրականում կարելի է սպասել 2014 թվականին։ 2002 թվականին կարևոր փաստ հաստատվեց այն մասին, որ վերջապես հայտնաբերվեց էպիլեպսիայի գենոմը։ Սթիվ Ֆոսետն իրականացրեց աշխարհում առաջին շուրջ երկրաճամփորդությունը օդապարիկով։ Սպանվեց հայտնի երաժիշտ Միխայել Կրուգը։ Եվս 12 տարի առաջ 1990 թվականին պաշտոնապես փակվում է Պիզայի աշտարակը այցելությունների համար, քանի որ այն արդեն վտանգի մտահոգություն է առաջացնում։ Լեռնային Ղարաբաղեն ուղղվում խորհրդային զորքեր, ստեղծված կոնֆլիկտը հարթելու նպատակով։ Բենինի ազգային հանրապետությունը փոխում է իր անվանումը, ստանալով Բենինի հանրապետությունը կոչումը։ Փլուզվում է խորհրդային միությունը։ Օսկարի 62-րդ ամենամյա մրցանակը բաշխության ժամանակ լավագույն ֆիլմը ճանաչվում, օրիորդ Դեյզի վարորդը ֆիլմը։ Իսկ Ռումինիայում անցկացվեցին առաջին ազատ նախագահական ընտրությունները խորհրդային միության փլուզումից հետո։ Այո, ինֆորմացիան խառնաշփոթ է առաջացնում եւ ինչ որ կոնկրետ հոսքով չի ընդանում։ Այստեղից էլ հետևություն, որ կյանքն ընդանում է իր բնականոն հունով։ Միտեղ շոկի հասցնող աղետներ, միտեղ ուրախացնող փաստեր, մի լուրից ապշում են, մյուս լուրից երջանկանում։ Ձիուտարուն են ծնվել նաև շատ հայտնի մարդիկ։ Ծանոթանանք այդ մեծ ցուցակից մի քանի վառ ներկայացուցիչների անունների հետ։ Եվ այսպես ձիուտարում ծնվել են Նիկիտա Խրուշովը, Բորիս Յելցինը, Լեոնիդ Բրեժնևը, Ֆրեդերիկ Շոպենը, Նիլ Արմստրոնգը, Շոն Կոներին, Վիվալդին, Իսահակ Նյուտոնը, Ջոն Տրավոլտան, Փոլ Մակարտին եւ շատ ուրիշներ։ Ելնելով այս լեգենդար ներկայացուցիչների երկար ցուցակից, կարելի է եզրակացնել, որ մեզ 2014 թվականին սպասվում են ոչ պակաս լեգենդար մարդկանց նոր ծնունդներ, բարեբեր տարի եւ նոր ամուսնությունների տաղանդ դավոր հեղինակների բացահայտումներ։ 2014 թվականը կապույտ փայտե ձիուտարի է, այն խոստումնալից է ես սպասումներով լի։ Այստեղից էլ եզրակացություն, որ կյանքն ընթանում է իր բնականոն հունով, ամենուրեք ինչ-որ իրադարձություններ են տեղի ունենում։ 2014 թվականը կապույտ փայտե ձիուտարի է, այն շատ խոստումնալից է ես սպասումներով լի։ Մաղթում ենք ձեզ կապույտ ու ջինջ երկինք, փայտե կայունություն եւ գործերին հաջողություն, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Իսկ եթերը Մեգաֆոններ, մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Կհանդիպենք հաջորդ տարի։